Ցավոք սրտի, ապրում ենք հայ ժողովրդի համար ոչ այնքան ցանկալի ժամանակներ։ Բայց երևի թե սա էլ Աստծո կամոք է, ինչ իմանամ։ Գուցե թե հայ առաքելական եկեղեցու եւ մեր հոգեւորականների հանդեպ պատմությունից քիչ թե շատ գիտեմ, ունեցել ենք տարբեր նվաճողների կողմից, ցարական իշխանության կողմից, բոլշևիկյան իշխանության կողմից, բայց որ մեր իշխանության կողմից եմ տեսնում հալածանքներ, սա արդեն անհասկանալի, անբացատրելի բան է, անբացատրելի։ Եւ այս հարցը չի քննարկվում։ Այն դաշտ չի կարելի տանել, որ բա էսպես, բա նա, բա էս, բա էն։ Այս հարցը չի քննարկվում եւ վերջ։ Նույնիսկ սահմանադրության մեջ չի տեղավորվում սա։ Ոչ մի ձևով։ Սա անաստվածային դարաշրջան է, անաստված դարաշրջան է մեզ համար։ Դիմանալ է պետք։ Սա էլ կանցնի։ Դիմանալ է պետք։ Բայց համարում եմ, որ սա շատ ստոր բան է, ինչ արվում է հայ առաքելական եկեղեցու եւ նրա գործիչների, նրա հոգեւորականների հանդեպ։